Հանելուկ, ռավոտ երեխա, ճաշին հարց, ժյուգյունը բարավ կնիկ, կլխի լարգետ ինչա, մտի կուշում անեմ, ուտի լուպենա, հլա գրեք ասեք տենանք հլա էտ ինչա, բարև ու բարի գալուս տավուշ, էկել եմ մտիկ դեսից դենից իրար հետ խոսանք, դեմ չեք չէ, աչքիս չէ, ձեզ հետ Հրանտ Ղազումյանն է, դուք դիտում եք մեր բարբառն ու վարքերը հաղորդաշարի հերթական թողարկումը։ Ինչպես է դրական ասացի, ոչինչ բան չկա։ Ձեզ հետ Հրանտ Ղազումյանն է, դուք մտիկ եք անում մեր բարբառն ու վարքերը հաղորդաշարի հերթական թողարկումը։ Տղա ջան, քեզ լսել չեմ, այսքան սերսեպեներ չանես օդիո ասյալ ֆոգուտյուես դեհմի, մենք պատրաստ ենք, դա նշանակում է, որ ժպտում ենք ու քնացինք, քացինք։ Եթե դուք ասում եք աչքս սառեց, մարդ է գալու, ապա մենք ասում ենք աչքս մնում է, աչքիս օքմի դիքյա, աչքս սառելու մասին կամ աչքը մնալու մասին։ Երևանցի նորահարցը տավուշն կենը մակերն տան տատի կողքին ասում՝ տատի ջան, աչքս սառեց։ Աչքս սառեց տատի ջան։ Դես տատն է գխիալում, թե զրեխեն մրսում է, ծնգներին տալիս սա վիշ ես նոր պիրած հարսը մրսում է, աչքից մրսում է, բայց իրապյանը ոնց տիլի պիրում է այդ ամառվա կիսին, հեչը տնեմ, բրբրացնեմ, տրները փակեմ, պատուհանին փակեմ, ասում նստի փեչ կողքին բալա ջան, ես տատն ահմավի քորանամ ես, կասեն ես ռեխին տարան ցրտի ռեխը գցեցին, աչքը սառելա, մրսում է, եկ ու ձելոր մի ռեխա չդի ետինգնի սրանց, բամ էդ պանը ոնց դիլի, ռյուգյուն ես թորը որ տունակյալի, տատը կրնիցը քաշմա տանում շուշաբեն դա ասում ագուր ջան, ես ռեխեն ես ամարվա ես շոկ ջեն ջրքին, որ աչքից մրսում է, ծինցը մերնա նորը սյապենը ոնց դիլի ցավը տանեմ, Էդ այս հարսն ու թորը մի լավ կրկչում են, տատին բացատրեմ, որ եթե մենք ասում ենք աչքերն ուզում ենք, ապա իրանք ասում են աչքը սառեց։ Բա, դե բայց իմ աչքն էլ ամենում է, աչքս է կողդիլի, հա։ Հրանտ, էդի չես մանկյալու։ Էթիկան ու վարվեցողության հիմունքնին, չկան, կորել են, ովա գիտե մեզ որ են, վայ… Միտեղ ժողովա, վրաղից օքմենի են եկի, արտասահմանից օքմենի կան, ճումով պենով, եկել են նստե, ժողով են անում խելացի դեմքերով պեներ են ասում, մեկ էլ կտենաս, մնի հեռախոսը զանգեց, վերաունում անջատում, երկրորդ հեռախոսն է զանգում, վերաունում անջատում, էլի են զանգում, վերաունում թեմ թե թաքուն ասմա, մարետ ժողովի եմ, մարետ, թեմ թե թաքուն ասում, մարետ ժողովի եմ, Համասաղին խնգարեց արդեն, այն ելույթ ունեցողն էլ թերս-թերս մտի կանեմ, թրեյսին, թերս-թերս մտի կանեմ, տանոնը որ դիանք դա թրեյսի, հետ ատա պրծնում է մեկ էլ զանգակյալի, այ ես եպ դեն պրծնի ես ձևական պեները, շուկա եմ միլավ սաբու եմ տեղել, կյամ արնեմ, դեմքով նստած կենք յա հեռախոսին, ծել-ձեր ետ սումկեն մջա քնդքնդորը մա, տենա հլա որ դիա հեռախոսը, սումկի միջին ինչ կա չկա հանում աշարըմ պովտի աթորին, Էլի խնգարի լող, անջատել ու տեղը թամթե անջատը մատու միասի միկրոֆոնն է միանը, մնդի անել մարդն ասմա։ Զինիկ եմ ֆլամինգոյով ցամքոցս, որտի՞ է, մտնեմ լղանամ, վրիցս կծծա հոտակյալի։ Ցյալս, դիա խայտարակել եմ, այդ արտասահմանից եկած հյուրերն էլ մնում են արմացած կղնոջ։ Ասածս ինչա, եկեք մթիկ մեզ ճիշտ պահիլ ու դրսևորիլ գիտենանք էլի, գոնե տակերն ու տրած այդ աթորն ու գյորա։ Նվոնոլմիկ, լացից դժգոհ ենք, չաղն ուզում է լղար լի, լղարն ուզում է չաղ լի, կարճն ուզում է բոյով լի, բոյովն էլ ուզում է կարճ լի, այդ ինչ լավա որ տեղ է բոյով ես, մթիկ բոյից է դմես դու էլի, լավա բավոնշ չի, հելբյատ կիլուխնել ու մի քանի հետ որ մին է քաշ տեղովիկ տվել, դե հետ չի կասի, կամ ծեզանից մի ահագին կարճի հետ տանգոյիք պարգել ութ տեղից ծալվիլով, շիշկիլվիլ չդիկ տեղ է պենասեք, հա, կամ էլ որ ասեն աշխարհաբեկ ջան մոռանաս ոչ գլուխդ ներքև կպահես, այ որ դենց ձեզ ասեն տնամ ձեր իրերն ու կեքյա բոյով ես հաբոյով ես միտինգ բոյտում ես, բա դժգոհ ամեն որ հրևան իրեխեն լավ տեղ ամուսնացել, լավ տեղ ակյացել, իսկ իրանց իրեխեն ճիշտ ընտրություն չի կատարել, դժգոհ են աչկերը ջբմս, եկյանի կտեներ էլի ում հետ ամուսնանա,
Այս դժգոհողնին մի հատ արտահայտություն կամ մատի փթաթան սարքած անընդհատ կրկնում են. Ում ճկատին գրածա, իմ ճկատին խզբզածա, անո ջան, խզբզածա։ Հանգստացեք, մնի ճկատին էլա խզբզած չի։ Շիր ունել գրածա, մտի կթացակ ունեցեք, դուք էլ ամեն պենի կհասնեք։ Անո ջան։ Ահմապտի ծաղտնկես, տուն սարքես երեխա ունենաս։ Ահա, օրերից մի օր որոշում ես, որ տուն սարքես, կամ դե լյածը թեզեցնես։ Հվակվում են։ Վի, էդ ինչ լավ բան եք անում, մենք ուր խանում ենք, որ դուք դե հետ ձեզ մար լավ բան եք անում, հա։ Համա իրեսիտ ուրիշ բան են ասում, քմակիցդ ընդհանրապես ուրիշ բան են ասում։ Թե սրանց որդի ան էդ քան փող, կա չկա փողի ստանոք են դրել, քշենիքը տպիլ ու գործի են, հա։ Սետի, ահմեմ Ստեփանիս, ասեմ մի դե ստանոք է մեհմար պիրի, քշենիքը նստենք տպենք, էլի մեր տներն է վերահավաքենք, ումից ենք պակոս։ Աշտյանց այդ քմփո, որ դյաներ կու կոպեք, չեն գյանի աշխատում, որ դե հետրել են սաղ տները սարքում են, դրանք հաստատ փող են տպում քշերնիքը, հա։ Դե մի լուրջ, սիրելի հարգելիներ, այդ փողը հեշտ չի գալի մտնեմ մարդու ջիբը, դա վաստակը մեն, քրտնաջան աշխատանքի շնորհիվ, դե մտիք էլ համառության շնորհիվ, հա։ Ենենց որ դուք էլ այդ բմբասան քապենը մի գրախ տրեք ու քացեք սիրուն աշխատեք, դուք էլ հաստատ մի լավ բանի կհասնեք էկուցելոր, հա։ Հրանտ, տպեց, պատրաստա։ Ընտիր, պիրեք, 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 տոկ, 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 չէ մի են ակատնաջան աշխատանքի շնորիվ, հերրեք, հաջորդ խմբականակը տպեք, մինչև ես ստիպրցնեմ։ Կլխի եկլել, որ մարդ կանց մի տեսակ կա, որ լիսը հլապետ չլած կազմ պատրաստ կղնած են, որ մնի հետ հանք կարծ մի վատ պյան պտայի, չան կղնեն թմաշան։ Ձյանք հեջը, կեջը կալած հազղանը ձերին ընգյավ պեսի ետնա, տվոտ դիդմիշը կապեց։ Ուղան ունց է թե պրինտալիա, դրանք սեհե կղնած թմաշատ են անի, որ կյան ստինդի պատմեն։ Մրլատանը ով ինչին տոնացեյով ծենացեց, ով քանի գիլա վերացեց, ով քանի հետ ֆոքոց քաշեց, Սեհե թմաշադենանի դենան հլա ով ինչ հարա որքյան էլ իստի ինդի պատմեն թմաշանողնին։ Թամթե դու է դու է զտյան թմաշանը դե հետակում ծկրակը մեզ, բա թմաշանողներ են մի խունգնել, պճղի ծերից մչա մազի ծերը ոսկեղենը մտաղված, նույնիսկ են յարլիկներով պանով, տտիպ կարելու կերած դեմքով սեհե օքմենին են։ Դրանք էլ առիթների վաղտ շուբ են հակերն ու սունկ են պինտ ծերերն ու նստած, ռեշնած հայացքով թմաշային անամ թե ով ինչ կերավ, ով ինչ քան կերավ, ով ինչ էր հակել, ով ում հետ եկավ, են ով ում աչքով արավ, դեհե նստած թմաշային անում են տտիպ հայացքով։ Մի խոսքով, թմաշանողնին ձեր շրջապատը մել կան հաստատ, չէ։ Տավուշեցի գիտնականին, փորձում են ստեղծեն բմբասանքի դեմ վակցինա, բայց անդերուսևլածն անդհատ կոֆե է դուսկալի, դե հե զրծով են ենք դեմ կոֆե են խմամ ու մորանում են ինչի եմ արեն հավաքվել։ Տավուշյան առազներից մին նահմա, անդարդ մարդը պրավիլ չի, խոսանք անդարդ անհոգների մասին։ Դուք կլխի եք նել, որ ամեն թաղամ մինը կա, որ լիսը պետ չլած հակնումա, կապումա, զրդարվումա, ու դյուսա գալի թաղի պատի տակին կղնում։ Լուրջ է, ամեն թաղը մին տեկալ, այս այն ձայն ձենք աննեղացողն դեն լի բեն ու գործչում, բայց անըն թատ խարնը, են որ ուզում ես ասես, արի ես տի կղնեմ, այս պատը պահեմ, դու կյա տուն մի բլդուղ պենք է, էլի կյաս կկղնես դու, էլի ես պատը հատատ վեջ դինգի, կարևոր գործ անում, ճիշտ է իրանք պարապ կղնաց են, բայց ամեն ինչից էլ տեղյակ են, ամեն պեն էլ գիտում են, բա վերլուծությունին, հատկապես քաղաքական թեմաներով։ Զարմանում եմ, ձեր սիրտը ճաքում չի, իմ սիրտը օրինակ պարապությունից պարապ կղնելու ճաքմա։ Ոնց ենք մենք կնզբում ջղայնանում մեր ոլերին, այ օրինակ մերը ռեխու վրա ցավակցում։ Դա կարա լի մի քանի տարբերակով, տարբերակ առաջին, օրինակ եմ որ ամպը մի հատ լավ գյուրմա գգմ, տանո ով կաչկա մեկ մի պտծակերն են մտնեմ, մեկ էլ կոպնուսը լսվում է հետ գյորոցնին, հետ հիթև, տոչնի հերն է, ցեղ են է ցեղ, իմ է շխել կնս։ Կնզվիլու ձև երկրորդ, ձենը փորնընգյած, հանգյած հատած մումը ձեզ օրինակ,
հեսա մեմ հանգիս տմնա, հեսա հերըտ դումքի կյատուք ու հալը կտենաս։ Ջղենանալու ձև երորդ, երկի դասատվի նման։ Դո, ռե, մի, ֆա, սոլ, լա, սի, լա, օ, տոկ, վի, մի։ Օ, դո, ռե, մի։ Ձև չորորդ, մարդ ամսվա եղանակի ղայդի։ Սկզբից արև, բերի, եդով խպրնվումա, սևակնումա, կեսորն էլ տենումա, հիշմա ոնց հայրան վարել ընգինմար եխուջանի։ Եդով են բայղ ու շանձրևի նման ռեվ ու կլքին հեղեղ մամադամը հերեք։ Մեկ էլ զանգակյալի, տալներն են, ռեխան ծվեր ենք ունեմ, կյանք հերանց տուն։ Բա, այդ էլ ոչ դել միացած կարգ ու տա որ նիա ունենը, մել մտիկ չի անըմ, ով ինչ որդի, տալիսա ավերը։ Մեկ էլ ծիածանը պեծ լած, կիմա հյուրերին դիմավորըմ, վեր թյուրջյանը սիջլա վայգել է կովեկը խմեք, հմ։ Իսկ դուք էդ կան կնզվիլ միկ, մտիկ են ժպտացեք էլի էդ ինչա։ Խաղաղություն բոլորիս, ձեզ էդ հրանդ Ղազումյաններ, մենք դեռ կհանդիպենք, լավ մնացեք։